Տղերք, դուք իմ օջախում եք հիմա գտնվում։ Հայկո ջան, Իլյա ջան, ես եմ արգանիզավատ արել էս հանդիպումը, որ խոսանք։ Հա, Վովո ջան, սաղ տոշնի ախպեր։ Ստե պրոստը հարց կա, надо решать։ Չոռնի ջան, թեման բացի ախպեր, սաղս լսում ենք քեզ։ Բջե, այն օր դու ասացիր, որ մանկության ընկեր ենք եղել, չէ՞։ Հա, ախպեր։ Կարող ա ճիշտ չեմ ասել։ Չէ, էդ մեկը ճիշտ ես ասում։ Բայց ես քեզ հիմա հարց եմ տալիս։ Լսում եմ, ախպեր, տուր։ Ախպեր, բա իմ ու Մխոյի հանդիպման գարանտը դու չէի՞ր։ Է, հա, ես էի։ Բա որ դու էիր գարանտը։ Բա ես գնացի այդ հանդիպման ու այդ հանդիպման ժամանակ իմ վրա պակուշին եղավ։ Ու ես էլ մի ձևի թռա տեղից։ Հետևիցս ընկան դաբի տարին։ Ու էն ադվոկատը, աղջիկը, ախպեր, ни за что մեռան։ Դու էլ այդ հարցը այնքան ձգիր, որ ֆրցնես վրես, վրոձի ես եմ կրակել։ Այ բջե։ Հիմա էդ է ձև ա, թե է ձև չի, արա։ Եթե ունեցել եք ավտովթար, ապա ձեր մեքենայի վերանորոգումը վստահեք My Collision Center-ին։ Եթե ունեցել եք ավտովթար, ապա դիմեք My Collision Center ընկերություն զանգահարելով հետևյալ հեռախոսահամարին։ Վստահեք ձեր մեքենայի վերանորոգումը My Collision Center-ին։ Մեր հաճախորդների ժամանակը մեզ համար ամենակարևորն է։ Ընկերության մասնագետները շտապ կմոտենան ձեզ եւ հաշված օրերի ընթացքում կվերանորոգեն ձեր մեքենան։ My Collision Center-ը ունի հատուկ առաջարկներ Կալիֆոռնիայում բնակվող հայ մարզիկների համար։ My Collision Center։ Մենք գնահատում ենք ձեր ժամանակը։